Սենց իրանց ամբողջ աղբը բերում թափում են այս փոսում։ Հենց շե բնակելի շենքի դիմաց։ Երևի այս տունը մեզ էր սպասում։ Expert խորհրդատու ֆիլմի ստեղծողներից։ Մամ, ինչ որ ծայներ ա գալիս, չեմ կարողանում քնեմ։ Այս աշնանը։ Գիտես, գիշերը ես էլ եմ ճրճրոցներ լսել։ Պատճառները տարբեր են։ Ինչ ես անում, վախեցրիր։ Դռնն եմ յուղում, բայց պետք ա փոխվի։ Լուսումը մեկն է։ Ընտրեք միջտերյակային ինտերնետ Domus Online տեսականով և ստացեք 77% սեղջ յուրաքանչյուր երրորդ դրան համար։ Որակյալ դռներ Domus-ի բոլոր սրահներում։ Ես տանն ամեն ինչ ճռում ա։ Տեսնես Domus-ում սրա ակցիան երբ ա լինելու։ Վերանորոգումից կահավորում Domus-ի հետ։